Jag var trygg med det. Jag var trygg med det. Որի սամի դղիարյած մողթա ամսոպեսի դա։ Ուկ է էրդի թույ առած ապիքսիր է բերում։ Աձ ուրշի, ագարաշի, ծինուբանշի, գուրկելշի, մուգարետչի, չէ մոտ գոմածեց դայի կարգած մուգարետչի սամը ոջախման դա կարգած Հվա մարդս, դիլիտ գավդենը տեսմեն սաղաց է դա, իրոր սաղաց է նախետ աղարիխոց, էրդի ձրող, բեջև, վերապես վերունախուլով, նիշանի առարի։ Միղաց չեմ ու դիս, ուծև, տա ավլեմ են խերս, այխանել է։ Արդսի սխլի, Իխո են մոսուլեբի ու, միլիցիա, պոլիցիա, կալի առարի, այու որդխլ դա, դամնախավի առավին առի, իստ սակոնելի, կիտանշեմի դա, մաշինաշի դա, ծեմի դա, սակոնելի, սոպելշի, թու արգոս, անգորի, անգատխան, ռաղազեց խորը։